Պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանի որդուն Գուրգեն Խաչատրյանին մեղադրանք է առաջադրվել եւ դատարան կալանավորման միջնորդություն ներկայացվել։ Տեղեկանում են Խաչատրյանի փաստաբանական խմբի տարածած հաղորդագրությունից։ Դրանում մասնավորապես նշված է. Անհրաժեշտ ենք համարում արձանագրել, որ Գուրգեն Խաչատրյանին արդեն իսկ առաջադրված է եղել մեղադրանք եւ որպես խափանման միջոց ընտրվել էր ստորագրությունը չհեռանալու մասին։ Այժմ մեղադրանքը փոփոխվել է եւ ավելացվել է որևէ քննադատության չդիմացող դրվագով։ Ըստ նոր մեղադրանքի Գուրգեն Խաչատրյանը աջակցել է կաշառք ստանալուն։ Այնինչ եւ գործի նյութերից եւ պարզաբանումներից հստակ երևում է, որ մեղադրանքում նշված գումարը փոխառություն է։ Փոխառության պայմանագիրը դեռ գործում է եւ պետք է վերադարձվի ժամկետի ավարտին։ Գլխավոր դատախազի խորհրդական Գոռ Աբրահամյանը հաստատեց կալանավորման միջնորդության վերաբերյալ տեղեկությունը, սակայն չհայտնեց, թե մասնավորապես որ հոդվածներով է մեղադրանք առաջադրվել Խաչատրյանին։ Իսկ փաստաբանների հայտարարությունը համարեց պաշտպանական մարտավարության բաղադրիչ։ Եթե նրանք իրենց պաշտպանյալ իրավունքների կամ դատավարական ընթացակարգերի խախտում են տեսել քննիչի գործողություններում կամ համարում են, որ հանցավոր ոտնձգություն է կատարվել և իրենց փորձել են ստիպել ինչ-որ գործողություններ կատարել, որքան հասկացա և նախորդի և այս հայտարարության մեջ դրա մասին էր խոսում, ապա մնալով քրեական դատավարության շրջանակներում ուրեմն կարող էին և կարող են օգտվել դատավարական որոշումները բողոքարկելու իրենց հնարավորություններին։ Այդ դեպքում դատախազությունը ծանոթանալով հիմնավորումներին ապատասխան դիրքորոշում կարտահայտի։ Կամ էլ պարզապես կարող էին և դեռևս կարող են հանցագործության մասին հաղորդում տալ, ինչը ես որքան տեղյակ եմ չի արվել։ Յուքոմի հիմնական սեփականատերերից մեկը հանդիսացող Գուրգեն Խաչատյանի փաստաբանները հայտարարության տեքստում իրենց անանգստությունն են հայտնել, նշելով, որ չեն հասցրել ծանոթանալ մի քանի հատորից բաղկացած նյութերին, չնայած դրա համար ողջամիտ ժամկետներ էին խնդրել։ Խաչատրյանի փաստաբանները մեղադրանքը որակում են պետության կողմից ազատ տնտեսական գործունեության և մարդու անձնական կյանքի կոպիտ միջամտություն։ Գուրգեն Խաչատյանն ավելի վաղ հայտարարել էր, թե բարձրաստիճան պաշտոնյաների մակարդակով պահանջ է դրվել վաճառել Յուքոմը։ Նա չէր նշել, թե մասնավորապես ովքեր են իր առջև նման պահանջ դրել։ Այս հայտարարությանն արձագանքել էր վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորքյանը, նա իր Facebook-յան էջում գրել էր, թե ՊԵԿ նախկին նախագահի ընտանիքն ամենատարբեր առիթներով հայաստանյան տարբեր պաշտոնյաների հետ իրենց նախաձեռնությամբ ունեցած շփումների ընթացքում պատրաստակամություն են հայտնել վերադարձնել թալանասն ու վերականգնել պետությանը պատճառված վնասը։ Գևորքյանը գրել էր նաև, որ կառավարությունը տեղեկություններ ունի, որ Յուքոմ ընկերությունում կոռուպցիոն ծագման փայաբաժին ունի նաև Սերժ Սարգսյանի փեսա Միքայել Մինասյանը և Խաչատյանների դե յուրե փայաբաժնի մի մասի սեփականատերը հենց Միքայել Մինասյանն է։ Այս հայտարարություններին այսօր ազգային ժողովում գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն էլ անդրադարձավ, հայտարարեց, որ տարբեր նախաքննական մարմիններում այս պահին նախադեպը չունեցող ծավալների քրեական գործեր են քննվում։ Մեր երկրում այս ծավալի քրեական գործեր երբեք չեն քննվել։ Ամեն դեպքում գոնե իմ հիշատ ժամանակներից այսպիսի ծավալ մենք չենք ունեցել։ Այս հարյուրավոր ընկերությունների տնտեսական գործունեությունը, դրանց գործունեության գումարային շարժերը, ըստ էության նաև առերևույթ վկայում են, որ կազմակերպվել է այնպիսի եղանակով, որպիսի երբևէ մի օր դրա բացահայտման համար լրջագույն խոչընդոտներ ստեղծվեն։ Խոչընդոտները հենց իրանց այդ քողարկված եղանակով գործունեության ծավալմամբ պայմանավորված է։ Ապրիլի 28-ին ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություններ տարածել, ըստ որի ՊԵԿ-ի մի շարք բարձրաստիճան պաշտոնյաների կողմից պաշտոնյական լիազորությունները չարաշահելու դեպքերի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում տվյալներ կան, որ մի շարք տնտեսվարող սուբյեկտների, այդ թվում Հայաստանի խոշոր հարկատուների ցանկում ընդգրկված կոնցեռնի գլխավոր տնօրենը, ՊԵԿ նախագահի այնուհետև ֆինանս նախարարի պաշտոնը զբաղեցրած անձին վերջինիս որդիների միջոցով տվել է առանձնապես խոշոր չափերով 22 միլիոն 401 հազար դոլարի կաշառք։